Բարև ձեզ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել, մի քիչ մանրամասնել այսօրվա արդիական թեմաներից մեկը, որը կապված է հաստ աղիների ու ռուսկների հետ, այսպես ասած կոլորեկտալ քաղցկեղի մասին եմ ուզում խոսել, բայց հիմնականում խոսենք աջ կեսի ու ռուսկների մասին, որոնք երբեմն ունենում են կողմնակի կլինիկական երևույթներ, որոնց կապակցությամբ հիվանդները դիմում են այլ մասնագետների, հիմնականում դիմում են թերապևտների, դրանցից հաջախ հանդիպող կլինիկական ախտանիշներից մեկը դա ընդհանուր թուլությունն է անեմյան, որը առաջանում է աջ կեսի ուռուցքների ժամանակ։ Եվ հիվանդները դիմում են թերապևտների, այլանընդհանուր անալիզի պատկերով ունենում ենք սակավարյունություն, և հիվանդները երբեմն բուժում են ստանում սակավարյունության դեմ, բայց չիմանալով հիմնական պատճառը։ Դրա համար կոնկրետ տարիքային խմբերից սկսած, երբ որ ունենում ենք սակավարյունություն, պետք է առաջնահերթ հետազոտենք և բացառենք հաստ աղիների աջ կեսի քաղցկեղը։ Դրա համար սկզբնական մեթոդները ոչ, այսպես ասած, ինվազիվ և մեթոդներից դա կոմպյուտերային տոմոգրաֆիան է, այսինքն համակարճային շերտագրումը կոնտրաստավորումով, որը մեզ թույլ է տալիս մենք տեսնենք օրգանական փոփոխություններ կան թե չկան հաստ աղիներում։ Հիմա արդեն կիրառվում է ներկայիս պահին կիրառվում է եռակի կոնտրաստավորումը, որը շատ ավելի հեշտացրել է ախտորոշումը հաստաղիքի ու ռուսկների հետ կապված, այսինքն հիվանդը խմում է կոնտրաստ նյութ և կատարվում է հոգնա կոնտրաստ նյութով, և մենք ավելի լավ և հստակ պատասխաններ ենք ունենում։ Դե իհարկե նաև ոսկե ստանդարտ մնում է կոլոնոսկոպիան, որը թույլ է տալիս մեզ տեսնել աղու լուսանցքը ներսից ամբողջությամբ, լորձաթաղանթի փոփոխությունները, և հնարավորություն է տալիս կատարել բիոպսիա կասկածելի հատվածներից և հյուսվածաբանական հետազոտությունով հաստատել հիվանդի մոտ կա նման խնդիր թե չէ։ Իմ խորհուրդներից ամենակարևորը, երբ որ մարդիկ ունենում են նման կանգատներ, պետք չի ֆիքսվել կոնկրետ հետևանքի վրա, այլ պետք է մենք գտնենք պատճառը, և ամեն ինչ պետք է արվի, անեմիաները հիմնականում լինում են ինչ-որ մի օրգանիզմում ինչ-որ մի պրոցեսի խնդրի հետ կապված, ինքն իրեն չի լինում, երբ եթե մենք օրգանական փոփոխություններ չենք գտնում կապված տամոքսաղիկային տրակտի հետ, պետք է դիմել այրունաբանի։ Եթե այրունաբանը ժխտում է իր պաթոլոգիան, պետք է դիմել գաստրոէնտերոլոգների, որովհետև կան հիվանդություններ, որոնք որ կապված ներծծման հետ, այսինքն աղիներից միկրոէլեմենտների ներծծման հետ կարան նաև ևս բերեն այրան տոկոսի իջեցման, այսինքն սակավարյունության։ Բայց առաջնահերթ, եթե մենք ունենք 45-50 տարեկանից սկսած հիվանդներ և ունենք անեմիա, պետք է առաջնահերթ բացառել հաստ աղու ուռուցքները, հիմնականում աջ կեսի։ Հիմնական կլինիկական ախտորոշումը սկսվում է դիսկոմֆորտով, թուլությունով, քաշի կորուստով, աղիների աշխատանքի, այսինքն անցանելության հետ կապված, դա ավելի ուշ է արտահայտվում այդ խնդիրը, քան սակավարյունությունը, այդ թուլությունը, քաշի կորուստը։ Դրա համար առաջնահերթ պետք է ուշադրություն դարձնենք այդ սիմպտոմներին և ուղղորդվենք դրանցով, հետազոտվենք, ենթարկվենք սկրինինգի և բացառենք հաստ աղու ուռուցքները։ Այսօր շատ կարևորում եմ այդ հարցը և խնդրում եմ, որ մեր հիվանդները, մեր հասարակությունը ուշադրություն դարձնի այդ ամենին և
նման խնդիրների դեպքում անպայման դիմեն բուժհաստատություններ և հետազոտվեն լիարժեք։